Եթերում 02 հաղորդաշարի հերթական թողարկումն է, բարև ձեզ, նախ ներկայացնենք պաշտոնական տեղեկատվություն։ Ապրիլի 28-ին ոստիկանությունում տեղի ունեցավ պարգևատրման արարողություն։ Պարգևատրվում էին ոստիկանության վետերանները, ովքեր մեծ փորձ և ճանապարհ ունեն անցած ոստիկանության համակարգում։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետ, ներքին գործերի նախարարի տեղակալ ոստիկանության գեներալ-մայոր Արամ Հովանիսյանը իր խոսքում նշեց, որ պարգևատրումը վետերանների հանդեպ ունեցած մեծագույն հարգանքի դրսևորումն է։ Հանցագործությունների բացահայտման, հետախուզվողների հայտնաբերման, զենք զինամթերքի կամավոր հանձման, երիտասարդ սերնդին հայրենասիրական ոգով դաստիարակելու աշխատանքներին օժանդակելու, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության ոստիկանության օրվա ապրիլի 16-ի կապակցությամբ Արամ Հովանիսյանը վետերաններին պարգևատրեց մարտական զորակցություն, ոստիկանության 100-ամյակ մեդալներով և ոստիկանության գերազանց ծառայության համար կրծքանշանով։ Թմրամիջոցների անօրինական շրջանառությունը պետություն ու սահման չճանաչող հանցագործություն է, որի դեմ միայնակ պայքարելն արդյունավետ չէ։ Հաշվի առնելով խնդրի կարևորությունը, Հայաստանի ոստիկանությունը մշտապես ակտիվորեն համագործակցում է միջազգային կառույցների և այլ երկրների իրավապահ մարմինների հետ։ Կանալ Արաքս տարածաշրջանային հակաթմրանյութային հերթական գործողության միջազգային համակարգող շտաբը կտեղակայվի Հայաստանում։ Համակարգող խորհրդի նիստի մանրամասները տեսանյութում։ Ապրիլի 26-ին Երևանում կայացավ ՀԱՊ կանդամ պետությունների թմրամիջոցների անօրինական շրջանառության հակազման իրավասու մարմինների ղեկավարների համակարգող խորհրդի հերթական նիստը։ Նիստին մասնակցում էին ներքին գործերի նախարարության ոստիկանության պետի տեղակալ Վարդան Վարդանյանը, ներքին գործերի նախարարի խորհրդական Վարդան Մովսիսյանը, ՀԱՊ կանդամ պետությունների թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի Հայաստանի, Ռուսաստանի, Բելարուսի, Ղազախստանի, Ղրղստանի, Տաջիկստանի իրավասու մարմինների ղեկավարներ, ինչպես նաև ՀԱՊ քարտուղարությունը։ Ներքին գործերի նախարարության ոստիկանության պետի տեղակալ Վարդան Վարդանյանը, ողջունելով ներկաներին, ընդգծեց թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի ուղղությամբ համակարգող խորհրդի կողմից կատարվող աշխատանքների կարևորությունը։ Քննարկվեց թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի Կանալ Արաքս տարածաշրջանային հակաթմրանյութային գործողության նախապատրաստման հարցը, որի միջազգային համակարգող շտաբը տեղակայվելու է Հայաստանի Հանրապետությունում։ Քննարկվեցին նաև 2022 թվականին ՀԱՊ կանդամ երկրների տարածքում թմրամիջոցների հետ կապված իրավիճակի փոփոխության հիմնական միտումները և 2023 թվականի առաջին կիսամյակում փոփոխությունների կանխատեսումները։ Մասնակիցները ներկայացրին նաև հավաքական անվտանգության տարածաշրջանում թմրամիջոցների ապօրինի շրջանառության իրավիճակային գնահատականը, նկատի ունենալով Աֆղանստանում տիրող լարված իրավիճակը։ Խորհրդի նիստում նրանք կարևորեցին տեղեկատվական հաղորդակցական տեխնոլոգիաների օգտագործմամբ կատարվող թմրահանցագործությունների հակազման ուղղությամբ ՀԱՊ կանդամ պետությունների իրավասու մարմինների հնարավորությունները և նշված բնագավառում համագործակցության զարգացման հեռանկարները։ Նիստում մասնակիցները կարևորեցին թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի ոլորտում ՀԱՊ կանդամ պետությունների իրավասու մարմինների ջանքերի սերտ համակարգման անհրաժեշտությունը։ Խորհրդի նիստի ավարտին ստորագրվեց նիստի արձանագրություն։ Ներքին գործերի նախարարությունը շարունակում է արդյունավետ համագործակցությունը Եվրախորհրդի հետ։ Մեկնարկել է աջակցություն Հայաստանում մարդու իրավունքների Եվրոպական դատարանի վճիռների արդյունավետ կատարմանը ծրագիրը։ Ապրիլի 28-ին Երևանում տրվեց Եվրոպայի խորհրդի աջակցություն Հայաստանում մարդու իրավունքների Եվրոպական դատարանի վճիռների արդյունավետ կատարմանը ծրագրի հանդիսավոր մեկնարկը, որի շրջանակներում բացման խոսքով հանդես եկավ ներքին գործերի նախարարի տեղակալ Արփինե Սարգսյանը։ Ողջունելով ներկաներին, ներքին գործերի փոխնախարար Արփինե Սարգսյանը նշել է Եվրոպայի խորհրդի հետ անցկացրած մի շարք արդյունավետ միջոցառումներն ու վստահություն հայտնել, որ ձեռքբերումները մեկնարկող ծրագրի կանխատեսելի ելք են երաշխավորում։ Փոխնախարար Սարգսյանը միետ վճիռների, հատկապես Սաղաթելյան ընդդեմ Հայաստանի վճիռի արդյունավետ կատարման տեսանկյունից կարևորել է աշխատանքը երեք ուղություններով՝ օրենսդրական, գործառնական և իրազեկման։ Ես լիահույս եմ, որ քայլ առ քայլ, թե օրենսդրական դաշտի փոփոխությամբ, թե գործառնական դաշտի փոփոխությամբ մենք կարողանանք ներդրել ձևավորել այնպիսի մշակույթ Հայաստանի Հանրապետությունում, նաև իրավագիտական պրակտիկային, որ մենք մարդու իրավունքների Եվրոպական դատարանի վճիռները, միջազգային ստանդարտները ընկալեն ոչ թե որպես պատիժ, լրացուցիչ ծանրաբեռնվածություն մեր ամբողջ կյանքում, այլ ժողովրդավարական հասարակակիր ձևակերպերի ծառայող որպես կարևոր խթան, երաշխիք, որ կտա հետագայում ունենալ շատ ավելի լավ պրակտիկա մեր հանրապետությունում։ Նշվեց, որ Եվրոպական կոնվենցիան իրականում կենդանի գործիք է, և ես կցանկանայի, որ այդ կենդանի գործիքը հենց այս նախորդ խոսքի տրամաբանությամբ մենք մեկնաբանեինք, և ցանկացած Եվրոպական դատարանի վճիռ
կարողանանք ծառայել ստեղծյալ մեր պետության զարգացմանը, բարգավաճմանը եւ մեր քաղաքացիների կյանքի որակի փոփոխությանը այսպես է։ Արփինե Սարգսյանը ուրախությամբ փաստել է, որ Եվրոպայի խորհուրդը կշարունակի համագործակցել նաև նորաստեղծ ներքին գործերի նախարարության հետ։ Փոխնախարարը հատկապես առանձնացրել է ոչ իրավաչափ ձերբակալման, հավաքների ազատության իրավունքի երաշխավորման հետ կապված խնդիրները։ Այս ուղղությամբ ԵԽԵ գործընկերների հետ քննարկվել է ծրագրի շրջանակներում ոստիկանության բարեփոխումների ոլորտի շատ կարևոր ուղղության աջակցության հարցը, ոստիկանության գվարդիայի ձևավորումը։ Որ կգաղափարելու ոստիկանության զորքերին, որոնք անմիջականորեն առաջվում են հենց հավաքների ազատության իրավունքի երաշխավորմանը մեր քաղաքացիների համար։ Եվ ես հուսով եմ, որ ոստիկանության գվարդիայի մասին նոր օրենք, եւ որ համատեղ միասին կմշակենք, այստեղ շատ ավելի հստակ արդեն իսկ օրենքը կտա այն չափանիշները, որոնցից շեղվելը շատ ակնհայտ կլինի եւ պրակտիկայում մեն ոչ թե կունենանք երկընտրելի մեկնաբանություններ, այլ շատ հստակ պատասխանատվություն ցանկացած չափանիշի խախտման պայմաններում։ Սարգսյանը ելույթի ավարտին ներքին գործերի նախարարության անունից համագործակցությունը շարունակելու պատրաստակամություն է հայտնել։ Միջոցառմանը ներկային նաև Երևանում ԵԽԵ գրասենյակի ղեկավարը, Հայաստանի Հանրապետության վճռաբեկ դատարանի նախագահը, մարդու իրավունքների պաշտպանը, միջազգային իրավական հարցերով Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչը, արտակարգ և լիազոր դեսպաններ, արդարադատության նախարարության քնչական կոմիտեի, այլ գերատեսչությունների, նաև հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Նշենք, որ ծրագիրը Եվրոպայի խորհրդի շարունակական ջանքերի մասին է, ուղված աջակցելու Հայաստանին մարդու իրավունքների եվրոպական չափանիշների արդյունավետ կիրառման գործում, հատուկ ուշադրություն դարձնելով իթիվս այլ խնդիրների, նաև հավաքների ազատության իրավունքին։ Ուժային կառույցներում, նաև ոստիկանությունում կին ծառայողների ներգրավվածության միտումը շարունակվում է։ Արդեն փորձառու կին ոստիկանների օրինակն ապացուցում է, որ նրանց շնորհիվ էականորեն բարձրանում է նաև ուժային կառույցների աշխատանքի արդյունավետությունը։ Փորձառու կին ոստիկաններից մեկն էլ ոստիկանության պարեկային ծառայության կադրերի եւ ազնագազմի հետ տարվող աշխատանքների բաժանմունքի պետ, ոստիկանության փոխգնդապետ Սոնա Խաժոյանն է։ Ես Սոնա Խաժոյանն եմ, Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության ոստիկանության պարեկային ծառայության կադրերի եւ անձնակազմի հետ տարվող աշխատանքների բաժանմունքի պետ։ Դպրոցն ավարտելու շրջանում միշտ երազել եմ ստանալ իրավաբանական կրթություն եւ ավարտելուց հետո որոշեցի դիմել ոստիկանության ակադեմիա։ Բայց քանի որ մտքը տարակուսում էր, որ ծնողներս հնարավոր է չհամաձայնվեն ընտրած մասնագիտության հետ, միանձնյա որոշում կայացրեցի եւ ծնողներիցս գաղտնի ընդունվեցի ոստիկանության ակադեմիա։ Դե բնականաբար ընդունվելուց հետո արդեն ծնողներս իմացան, հայրս ողջունեց ընտրությունս, հաշվի առնելով նաեւ այն հանգամանքը, որ եղբայրս նույնպես ընտրվեր ծառայությունը, բայց արդեն պաշտպանության նախարարությունում, մայրս տարակուսանքով ընդունեց որոշումս եւ իմ կարծիքով դա պայմանավորված էր այդ ժամանակ հասարակության մոտ առաջացած կարծատիպերով։ Ակադեմիան ավարտելուց հետո 2001 թվականին նշանակվել եմ Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետական պահպանության գլխավոր վարչության հիմնարձերնարկությունների պահպանության գնդում որպես տեսուչ։ Նշեմ, որ այդ ժամանակ, երբ որ ես առաջին անգամ մտա աշխատանքի, բոլորը զարմացած էին նայում, մտածում են, ես երիտասարդ աղջիկ ով է, եւ անգամ հեգնանքով ասում են, որ միգուցե դուք շփոթվել եք, հնարավոր չի ձեզ նշանակած լինեն մեր մոտ, բայց ես չվհատվեցի եւ փորձեցի խոսակցություններին լուրջ չվերաբերվեցի եւ փորձեցի իմ ծառայությունով, մատուցած ծառայությունով ապացուցել, որ ես նույնպես կարող եմ տղամարդկանց նման հավասարի իրականացնել ծառայություն։ Ծառայության ընթացքում զբաղեցել եմ տարբեր պաշտոններ, աշխատել եմ Երևան քաղաքի վարչության տարածքային տարբեր ստորաբաժանումներում, ինչպես նաև Կոտայքի մարզային վարչության, ոստիկանության նայերի եւ Կոտայքի բաժիններում։ Երբ 2012 թվականին ինձ ներկայացեցին որպես Մաշտոցի ոստիկանության Մաշտոցի բաժնի պետի տեղակալ, տարբեր խոսակցություններ էին պատտվում, որ հա միգուցե որպես կին ծառայող կարողացել էր պարտականությունները լավ կատարի, բայց դժվար թե որպես կին հնարը կարողանա որպես արդեն ղեկավար իր պարտականությունները կատարի եւ չի կարող տղամարդու նման հավասարի կազմակերպել այն ամենը, ինչ որ իրենք են կարողանում։
Բայց դա իմ ոչ ստացվեց եւ միաժամանակ ես ուզում եմ կոչանել բոլոր ին ոստիկանության ծառայողներին, որ անտրտունջ քաջաբար բոլորը հաղթարեն ծառայության բոլոր դժվարությունները եւ ապացուցեն, որ իրենք էլ նույնպես կարող են ծառայել եւ ինչու՞ չէ նաեւ արձանագրել դրական արդյունքներ։ 2021 թվականին, երբ որ առաջարկություն ստացա արդեն Պարեկային ծառայության կադրերի եւ անձնակազմի հետ տարվող բաժանմունքների պետի պաշտոն մետաղա ծառայությունը շարունակելու համար մի պահ ես ինքս իմ մեջ տարակուսեցի, որովհետեւ սա արդեն այլ աշխատանք էր, այլ պատասխանատվություն, որ ծառայություն նոր կառույց տարբերվում էր ոստիկանության մնացած բոլոր կառույցներից, ինքը ավելի շատ բազմաֆունկցիոնալ էր եւ բնականաբար թեկուս կադրային եւ անձնակազմի հետ տարվող աշխատանքներում մտածումը պետք է լիներ այն։ Ճիշտ է, ես համաձայնվեցի, բայց ամեն դեպքում իմ հոգու խորքում նույնպես ես վախում եի, որ հնարավոր է միգուցե չկարողանամ հաղթահարել։ Տարակուսանքս կարողացա հաղթահարել, որովհետեւ ես ինքս շատ նպատակասնաց եմ, շատ աշխատասեր եմ, ինքս պահանջկոտ եմ ոչ միայն ինքս ինձանից, այլև միշտ պահանջկոտ եմ եղել իմ անձնակազմից։ Միգուցե շատ հարցերում դա դժվարացնում է աշխատանքը, որովհետեւ երբ որ դու սկսում ես քեզանից ավելի շատ պահանջել, ավելի շատ պատասխանատվություն ես քեզ վրա վերցնում, այս ժամանակ մի պա դու պետք է գնաս զողությունների։ Այսինքն այս պարագայում ես սկսում եմ ավելի շատ տալ աշխատանքին, դրա փոխարեն ընտանիքից տրամադրելով ավելի քիչ ժամանակ։ Ես շատ տարբեր եմ աշխատանքում եւ ընտանիքում։ Ես աշխատանքում ավելի խիստ եմ, կարող եմ ասել երբեմն կոպիտ, բայց դա զուտ ծառայության հետ է կապված, ընտանիքում ես շատ ավելի բարի եմ, շատ եմ սիրում օրը անցկացնել, հատկապես կիրակի օրերը ընտանիքիս հետ, ճիշտ այն իմ տղան բանակում է ծառայում, երբեմն կիրակի օրերը մենք այցելում ենք իրեն տեսակցության։ Տիկին Խաժանը շատ է սիրում զբաղվել լինել խոհանոցում։ Շատ եմ սիրում համեղ կերակուրներ պատրաստել եւ ծառայողները, ովքեր ինձ այդ մտերմություն են անում եւ մեզ հյուր են երբեմն գալիս, զարմանում են, ասում են՝ Տիկին Խաժան, մենք չենք պատկերացնում, որ դուք հնարավոր է խոհանոցում կարողանաք այսպիսի համեղ բաներ պատրաստել։ Ինձ այդ համ հեշտ է, համ միաժամանակ շատ դժվար, որովհետեւ ես սիրում եմ, որ ինչ հանձնարվում է, կատարվում է ժամանակին։ Շատ պահանջկոտ եմ, սիրում եմ, որ ինձ կես խոսքից հասկանում են, սիրում եմ թիմային աշխատանք, համագործակցված։ Եթե կինը ճանապարհ անցած է եւ իր երկարամյա անտրտունջ ծառայությամբ է վաստակել ղեկավար դառնալու իրավունքը, կարծում եմ կին ղեկավար ունենալու մեջ խնդիր չկա այս պարագայում։ Տիկին Խաժոյանը կայացած, կամային եւ ճանապարհ անցած կին է, որի հետ ծառայությունը ոչ միայն առանց ավելորդ բարդությունների է ընթանում, նաեւ հաճելի է։ Տիկին Խաժոյանին ճանաչում եմ 2021 թվականից ապրիլ ամսից ոստիկանության կրթահամալիրում սովորելու ժամանակ, ինչպես նաեւ միասին 2021 թվականի հուլիսի 7-ից ծառայել եմ նոր ծառայությունում, Պարեկային ծառայությունում։ Տիկին Խաժյանը աշխատասեր է, ուժեղ կին ծառայող է ու նրա հետ շատ հեշտ է աշխատելը։ Համազգեստը առաջին իսկ օրվանից կրել եմ հպարտությամբ, շատ-շատ եմ սիրում համազգեստը։ Եթե ինձ նորից հնարավորություն տրվել, թե արդյոք ինչ մասնագիտություն կընտրել, միանշանակ ասեմ, որ նորից կասեմ, որ ես ցանկանում եմ իմ ծառայությունը սկսել եւ շարունակել եւ անցկացնել ոստիկանությունում։ Ես չեմ պատկերացնում իմ կյանք առանց ոստիկանության ու ծառայության։ Նպատակներս շատ են, ձգտումներս շատ են, մեծ հույսեր եմ կապում Պարեկային ծառայության հետ։ Ուժային կառույցներում կին ծառայողների ներգրավվածության տենդենսը այսօր ժամանակի հրամայականն է,
Եվ ըստ ինձ արդարացված եմ նաեկան, եւ ես կոչ եմ անում բոլոր կանանց եւ աղջիկներին համալրելու բարեկային ծառայության շարքերը եւ վճռականորեն հաղթարել ծառայության ընթացքում ծագող դժվարությունները, որի հաղթարումը ժամանակի ընթացքում կդառնա սովորական, եւ այս վստահությունը հիմնված է անձնական օրինակի վրա։ Կանայք կարող են իրենց ներդրումն ունենալ նաև բարեկային ջրային ծառայությունում, որն ըստ նախատեսվածի կսկսի գործել այս տարվա աշնանը։ Ցանկացողներ ու դիմողներ արդեն կան։ Ծառայության ստեղծման աշխատանքները փուլ առ փուլ իրականացվում են եւ հերթական փուլի լողավազանային ստուգման մասին է մեր հաջորդ տեսանյութը։ Ապրիլի 26-ին իրականացվել է ջրային բարեկային ծառայության դիմորդների ընդունելության լողավազանային ստուգման փուլը։ Ստուգմանը մասնակցում էին ծառայության անցնելու համար նախապես հայտագրված բարեկային ծառայողները, որոնց թվում նաև կանայք էին, ովքեր նույնպես ցանկություն ունեին ծառայության անցնել ստեղծվելիք ջրային բարեկային ծառայությունում։ Ստուգման համար նախատեսված չափորոշիչները մշակվել են հիմք ընդունելով միջազգային փորձն ու ոլորտի փորձագետների, լողի ոլորտում բազում տարիների փորձառություն ունեցող մասնագետների կարծիքները։ Դիմորդների ընդունելությունն իրական ացվում էր ներքին գործերի նախարարության ոստիկանության պետի հրամանով ստեղծված հանձնաժողովի անդամների կողմից, որի կազմում ներգրաված էին ինչպես պետական, այնպես էլ միջազգային կառույցների ներկայացուցիչներ։ Ստուգման ամբողջ գործընթացին հետևում էին նաև դիտորդներ տարբեր կառույցներից։ Հանձնաժողովը ստուգում էր մարզական որևէ լողավոճում, 50 մետր լողատարածությունը հաղթարելու մակարդակը և մարմինը ջրի մեջ, գլուխը ջրից դուրս ստատիկ վիճակում ուղահայաց պահելու կարողությունը։ Ստուգման փուլի ավարտին հանձնաժողովը ամփոփեց արդյունքները, ըստ որի ստուգման փուլը հաղթարեց 58 դիմորդ։ Համապատասխան միավորներ վաստակած պարեկ դիմորդները վերապատրաստում են անցնելու ինչպես տեսական, այնպես էլ գործնական փուլում, այդ թվում պրակտիկային անցնելու Սևանալճի տարածքում։ Վերապատրաստման դասընթացը հաջողությամբ ավարտողները ծառայության կանցնեն ջրային ստորաբաժանումում։ Ջրային բարեկային ծառայությունը գործելու է Գեղարքունիքի մարզում, Սևանալճի և Ապամերձ տարածքներում։ Համագործակցելու է մարզի այն գերատեսչությունների հետ, որոնք անմիջականորեն առնչվում են ծառայությանը։ Ջրային բարեկային ծառայությունը իրավապահ համակարգ բերելու է նոր ոչ և ձեռագիր հանցագործությունների նախականխման, կանխման և խափանման, ինչպես նաև զբոսաշրջիկների և հովեքների պատշաճ ու անվտանգ հանգիստը կազմակերպելու գործում։ Ջրային բարեկային ծառայության պաշտոնական մեկնարկը կտրվի աշնանը։ Մեր հաղորդումն ավարտվեց, կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Ցտեսություն։